Համաշխարհայնացման ներկա մարտահրավերների պայմաններում անհրաժեշտ է համախմբել համայն հայության կարողությունները, մասնագիտական ունակություններն ու հնարավորությունները, զարգացնել երիտասարդների հայրենասիրական ազգային զգացումները։ Սփյուռքի մտահղացումներն անհրաժեշտ են Հայաստանի պետության կերտման, անվտանգության, կայունության ու զարգացման համար։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան։ Սաներոր դարի երկրորդ տասնամյակից սկսած հայրենիք սփյուռք հարաբերություններն առավել կարևորվեցին և հետագայում Հայաստանի Հանրապետության սփյուռքի նախարարությունը դարձավ համախմբման առանցք։ Ազգերատեսչության ստեղծման արդյունքում սփյուռք հայրենիք հարաբերությունները և սփյուռքի համախմբման միջոցն ու ձևը միանգամայն տարբերվեցին։ Աշխարհով մեկ սփռված ամեն մի հայի իրավունքների, ազատության, օրինական շահերի պաշտպանության և հայ ազգային ինքնության որակների պահպանմանը վերաբերող հարցերն առավել կարևորվեցին։ Նախարարությունը գոյության 8 տարիների ընթացքում մշտապես բազմաբնույթ ու լայնածավալ գործունեություն է իրականացրել։ Համահայկական միասնական տեղեկատվական դաշտի ձևավորումն ու զարգացումը, Հայաստանի և Սփյուռքի քաղաքական, տնտեսական, մտավոր, գիտական, հոգևոր մշակութային կարողությունների ու ջանքերի համախմբումն ուղղված պետությունների և միջազգային համայնքի կողմից հայոց ցեղասպանության ճանաչմանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հիմնախնդրի խաղաղ կարգավորումը նպաստում է հակահայկական քարոշչության և հայատյացության, հայոց պատմության կեղծարարների գործունեության կանխարգելմանը, բացահայտմանը և հակազդեցությանը։ Ութամյա այս նախարարության դռները բաց են յուրաքանչյուր սփյուռքահայի առջև։ Իրավամբ այն դարձել է բոլոր սփյուռքահայերի տունը։ Հայրենադարձությանը խթանող ծրագրերի շնորհիվ հազարավոր երիտասարդներ հնարավորություն են ունեցել գալ հայրենիք, ավելի մոտիկից ծանոթանալ հայկական մշակույթին, պատմությանը, պատմամշակութային կոթողներին և մայրենի լեզվին։ Երիտասարդ այս կառույցի գաղափարը խոսությունն ընդունելի է բոլորի համար։ Ողջ հայությունն իր միասնական ջանքերը պետք է նպատակաուղի Հայաստանի Հանրապետության առավել զորացմանը, հետագա առաջընթացին և անվտանգության ապահովությանը, միջազգային իրավունքի հիման վրա Արցախի հիմնախնդրի արդարացի լուծմանը, սփյուռքի առավել կազմակերպմանը, ազգային ինքնության պահպանմանը և աշխարհասփյուռ հայության ներուժի համախմբմանը, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը, դատապարտմանը և հետևանքների վերացմանը, հայ եկեղեցու շուրջ հայության համախմբմանը, արտակարգ իրավիճակներում հայտնված հայերի օգնությանն ու աջակցությանը։ Ստեղծելով նախարարությունը երկրի ղեկավարը մեր առաջ 3 կարևորագույն խնդիր դրեց։ Առաջին խնդիրը, ռազմավարական խնդիրը, դա հետևյալն է. օգնել սփյուռքին հայ մնալու համար, հայա պահպանություն, հայ ինքնություն։ Այս խնդիրը լուծելու համար նախարարությունը գտավ, որ 4 կարևորագույն ուղղություններով պետք է աշխատի։ Առաջինը՝ հայ լեզուն, երկրորդը՝ հայ մշակույթը, երրորդը՝ հայ ընտանիքը, չորրորդը՝ հայ հավատքը։ Տարեց տարի Հայաստան սփյուռք գործակցությունը դառնում է ավելի ու ավելի անհրաժեշտ։ Այն դարձել է այլևս պետական քաղաքականություն։ Այդ արդիական դարձած քաղաքականությունն իրականացնելու գործում սփյուռքի նախարարության բարեխիղճ և հետևողական աշխատանքի անհրաժեշտություն նորեցոր ավելի է կարևորվում։ Հայաստան սփյուռք գործակցության հիմնական նպատակը պատմական հայրենիքում հաստատված կամ արտերկրում բնակվող յուրաքանչյուր հայի, արցախցու կամ սփյուռքահայի լիիրավ իրավունքների և ազատությունների, նրա օրինական շահերի պաշտպանությունն է, հայ ազգային ինքնության որակների պահպանությունը, այն է հայապահպանությունը։
Նախարարությունը հետևողականորեն իրագործում է բոլոր այն դրույթներն ու որոշումները, որ կայացվում են պարբերաբար անցկացվող Սփյուռքի կազմակերպությունների ղեկավարների և ներկայացուցիչների համահայկական համաժողովների ընթացքում։ Մենք սկսեցինք համահայկական տարբեր համաժողովներ կազմակերպելով, որպիսի տարբեր մասնագիտությունների տեղմարդկանց համախմբենք և նրանք կարողանան միմյանց հետ ծրագրեր անել հայրենիքի զարգացման համար։ Աշխարհում չպետք է լինի որևէ հայ, որը առաջինը չմտածի հայոց պետության հզորացմամբ և զարգացմամբ։ Երկրորդ խնդիրը, որը բոլորս նույն կերպ պետք է մտածենք, դա Լեռնային Ղարաբաղի հարցի խաղաղ կարգավորումն է։ Երրորդ խնդիրը դա ցեղասպանության ճանաչման, դատապարտման և հետևանքների վերացման հարցն է։ Չորրորդ կարևոր հարցը, պետք է օգնենք, նպաստենք, որ դրսում ապրող հայը չուծանա և հայ մնա, և վերջապես հինգերորդ հարցը եկեղեցու շուրջ հայ ազգի համախմբումն է։ Խոսեցի մեզ տատնին գժող կերպես է, Թերանում մի պապը դպրոց է հիմն է, Քեզավում ծնվելու ծարեր է կնկել հայրը իմ քաղաքներում, Նախարարության նպատակաուղված աշխատանքի արդյունքում է, որ սփյուռքահայ երիտասարդների համար շփումը հայրենիքի, հայ մշակույթի հետ դառնում է ավելի հասանելի ու սպասված։ Նախարարության գործունեության 7-րդ տարին համընկավ հայ ժողովրդի և հայոց պետության համար պատմական նշանակություն ունեցող հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին և նախարարության գործունեության առանցքը գերակա խնդիրները դարձան միջոցառումները համակարգող տարածաշրջանային հանձնախմբերի աշխատանքների համակարգումը, Սփյուռքի հայ համայնքների համահայկական, հոգևոր, կրթական, մշակութային, երիտասարդական, մարզական կառույցների հետ համատեղ ծրագրերի ու միջոցառումների իրականացումը։ Հազարավոր միջոցառումներ անցան, հիշում եմ և պահանջում խորագրի ներքո։ Նախարարությունն աշխատում է նաև այլ գերակա խնդիրների իրականացման ուղղությամբ։ Հայաստանում գտնվող Սիրիա հայերի և Իրաքա հայերի ինտեգրման ծրագրերի իրականացում։ Հայաստանի Հանրապետության նախագահի հանձնարարությամբ վերջին 4 տարիներին նախարարության գործունեության առանցքն ու գերակա ուղություններից է դարձել նաև Հայաստանում հաստատված Սիրիա հայերի հետ տարվող աշխատանքների համակարգում։ Հայոց լեզվի տարածում և հայ երիտասարդության շրջանում հայերենի իմացության մակարդակի բարձրացում, այդ թվում նորարարական մեխանիզմերի կիրառմամբ։ Համահայկական կառույցների հետ համագործակցության ընդլայնում և զարգացում։ Ծրագրեր իրականացնելու համար մեր գործընկերները եղավ Երևանի պետական համալսարանը, Գիտությունների ազգային ակադեմիան իր ինստիտուտներով, Նորավանք կենտրոնը, մեր համահայկական կառույցները, հոգևոր կառույցները, հայկական բարեգործական ընդհանուր միությունը, մեր դասական կուսակցությունները, Ռուսաստանի հայերի միությունը, համաշխարհային հայկական կոնգրեսը եւ այլն, մենք ստորագրեցինք համաձայնագրեր, ուշագրեր եւ սկսեցինք մեր ծրագրերի իրականացումը։ Երբ
2009-ից 2016 թվականներին Արիտուն ծրագրով Հայաստան է այցելել ավելի քան 6600 սփյուռքահայ երիտասարդ աշխարհի 57 երկրի։ Խոսքի մեջ այս կան ջան ու գաղտրություն, նոր այն աշխարհով մեկ հատիկն է սփռան, ու թե կոսմի բուենք, բայց դեր կոփված խաղերով։ 2012 թվականին ստեղծվել և շարունակում է գործել Սփյուռք ամառային դպրոցը 5 ուղություններով։ 5 տարիների ընթացքում Սփյուռք ամառային դպրոցի դասընթացներին մասնակցել է 980 սփյուռքահայ աշխարհի 37 երկրից։ Սփյուռքի ամենօրյա և մեկօրյա կրթօջախներին հատկացվել է ավելի քան 600 000 կտոր դասագիր, ուսումնական, մեթոդական ձեռնարկներ և ուսումնաօժանդակ նյութեր։ Նախարարության աջակցությամբ բացվել է շուրջ 250 մեկօրյա հայկական կրթօջախ ԱՄՆ-ում, ԱՊՀ և եվրոպական երկրներում։ Նախարարությունը կազմակերպել է շուրջ 100 համաժողով, խորհրդաժողովներ, գիտաժողով, սեմինար, կլոր սեղան քննարկումներ և հավաքանդիպումներ։ Նախարարության պատվերով հրատարակվել է Սփյուռքի հայ համայնքների պատմության, Սփյուռքի հիմնախնդիրների, արվեստի, գրականության, լեզվի վերաբերյալ 81 գիրք, որից 45-ը նվիրված ցեղասպանությանը։ Նախարարության գործունեության ընթացքում կազմակերպվել են մեկ ազգ մեկ մշակույթ, Իմ Հայաստան, Կոմիտաս Վարդապետ, Երկում ենք Կոմիտաս համահայկական փառատոններ։ Եթե նա իմանար, որ 100 տարի հետո մենք, հայերս, ոչ միայն չենք ոչնչանալու, այլ մոխիրներից հառնելու ենք և կառուցելու ենք ազատ ու անկախ երկու հայկական հանրապետություն, հաստատ չեր անի։ Եվ եթե 100 տարի առաջ նա իմանար, որ մենք այսպիսի հզոր, ուժեղ, կազմակերպված, գրագետ ազգ ենք դառնալու, չնայած աշխարհասփյուռ, հաստատ ցեղասպանություն չեր անելու։ Նանք միայն կարող են նենգորեն, չարամտորեն, գիշերը, մթով խախտեն մեր սահմանները, հարվածեն մեր խաղաղ բնակչությանը, բայց ես ուզում եմ ձեզ ասել, սիրելի հայրենակիցներ, որ մեր բանակը ուժեղ է, հզոր է, մեր տղաների ոգի ուժը այնպիսի է, որ մենք հակահարված ենք տալու, մենք հաղթել ենք, մենք պատժել ենք, մենք թույլ ենք տալ, որ մեր ստանդարտները հաղթել են։ Կեցե՛ք Հայաստանը, կեցե՛ք այս ժողովուրդը։ Սփյուռքի նախարարության հայապահպան, ազգանվեր ու Հայաստան Արցախ Սփյուռք եռամիասնության ուղղությամբ աշխատանքների մասին անկարելի է չբարձրաձայնել և երախտիքի ու գնահատանքի խոսքեր չասել։ Մենք պետք է առաջնորդվենք ներսես շնորհալու ամենամեծ պատգամով։ Միասնություն գլխավորում, սա կարծես ուղղված է այսօրվա հայ ժողովրդին, որ ուր էլ լինենք, մենք պետք է բռունցքվենք և կարողանանք բոլոր հայկական հարցերում հաղթանակներ տանել։ Ազատություն երկրորդականում և վերջապես սեր ամեն ինչում։